Բարև ձեզ, դուք դիտում եք Հարապարակ TV-ն։ Ես Հայկ Ալոյանն եմ, այսօր զրուցելու ենք Ումայի հիմնադիր ղեկավար Վով Պարթանովի հետ։ Պարոն Վարթանով, շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Շնորհակալ։ Նիկոլ Փաշինյանը, երբ խոսում է Արտավուշի 4 գյուղերի մասին, փաստացի ասում է, որ եթե չհանձնենք Ադրբեջանը պատերազմը կսկսի, պատերազմով կվերցնի, ոքանի որ ռազմականապես բավականաչափ ուժ ղ չենք, մենք այդ պատերազմը տանուլ ենք տալու։ Հետևաբար եկեք հանձնենք, որ Ադրբեջանը պատերազմ չսկսի։ Որքանով է կարթարացի համարում Փաշինյանի այս մտայնությունը։ Այո, հանձնենք, որ պատերազմ չլինի, հանձնենք, որ խաղաղապ որենք։ Գիտեք, ինչ, շատ բազմաթիվ հաջողակ երկրներ կան, որոնք ժամանակին հանձնել են եւ վերջում հաղթող են դուրս եկել։ Դրա պայմանները, որ այդ օգայում հաղթող դառնանք, մենք կկատարուենք դրա մասին ախոսքով եթե վերցնենք այն տرامա բանությունը որ իշխում է հայկական զինված ուժերում եւ հասարակության մեջ որ լավ ձենք տվենք ու կհաղթենք այդտենց հաղթանակ չի լինում հաղթանակ լինում է եթե լավ նախապատրաստել ես կողմնակցությունը նախապատրաստել ես այն մարդկանց ով ունակ չի կամ տարիքի կամ առողջության պատճառով որ ռազմական գործողություններին մասնակցի, որ ինքը βέρչը դառնա, դու եսևակուացիոն պլաններ ունես, ռմբապաստարաններ ունես, ունես նախորոք, ասենք, բնակչության համար նաև նախատեսված, ասենք, ռազմագիտական ծանոթ եւ առջեջ դիտեր։ Եթե իրենք վարժանքներ են անցնում մշտապես դբրոսներում, անդապարտեզներում, թագապետարաններն են վարժանքներ անցկացնում են ցայնային բանը վորնում է, ու ժորթ արակ հասկանում ինչ են ինչ անի եւ կատարում է այտ ամեն ինչ դրանից հետո գալիս են արդեն զինված ուժերին համալրումը համալրումը կատարվում է ոչ թե ասենք վայնկամատի մոտ գալիս են ասենց հավակվում են կոպիտ բարճեմ ոզում ասեմ ինչ տեսքով այլ նորմալ մարդկի դի որտեղ ա գնում եւ ոնից ինչ պետքա վերցնում ու վազելով այդումա անդեղ որտեղ իրեն AES պահին սпасում են: Դա լինի զինկոմիսարիա, թե զինկոմիսարիատի կողմից նշանակված տեղավայրեր, որտեղից AES խումբը ընդհادرենք Սիսյանի բրիգադի համալրողն է, AES խումբը երկրորդ էտա փիտի համալրի, դա նշանակում է առաջինն է, առաջին խումբը եկավ, հավաքվեց, շարժվեց: էս երկրորդը գալիս հավակվում ու եւ սկսում, սկսում են վարժանքները վերհիշել այս տարիքային ինչ որ բանի մեջ հա։ Այս մյուսը ասենք տարածքային պաշտպանությունն է, հավակվում են շորտեղ սկսում են վարժանքները, պարապոնքները, որը որ մշտապես միջև այդ արել են։ Ոչ թե համ պատրաստի վեր են գնում, հա 10 տարի առաջ են վերջին անգամ հավաքել այս։ Կամ 130 տարի առաջ։ Այն պլանները, որ նայում ենք ռեզերվիստների վարժանքների ասենք 3700 կարծեն թիվ տարեկան ապառապոն կանցան։ Մենք 350000 հոգի ռեզերվիստներ ունենք։ Այդի նշանակում է 100 տարի հետո իրանց նոր երկրորդ անգամ են կանջել։ Դա նոնսոս է։ Հատկապես մեզ համար ահիստարածաշրջան։ Շանկացած երկրի համար։ Ցանկացած։ Թեկոս ասենք վայրենի Իտալիայով, վայրենի Գերմանիայով եւ Ֆրանսիայով շրջապատված Շվեյցարիայի համար առանց Ամ առթանով ամենայնիվ անդրադառնալով 4 գյուղերի հանձմանը դա պատերազմը չարգելելու է թե ellem ասում եթե պարապում ես եթե ունես համապատասխան պլաններ որին բնակչությունը ոչ թե ծանոթա որտե՞ղ մի անգամ լսելա ռադիոյով կամ տեսելա 텔ևիզորով այլ մշտապես մասնակցում է այդ պլանների իրականացման վարժանքների եթե ունես ինժեներական աշխատանքներ անհրաժեշտ տարած Եթե ունես նախորոգ փոքրիկ պահեստներ, որտեղ մեզ պահեստներից շատ աрақ, ասենք վեշերատ գնում բաժանվում այդ փոքրը պահեստը։ Ла, իշխանությունը այդ ֆունկցիաները կատարում է՞ դեպի պահեստ։ Դե հիմա կասեմ գախնիկ են բացում։ Բայց ամեն մարդ գիտի, իրան հราวիրում ազին կոմիսարիատը տարին մի անգամ բաժանքների թե ո՞չ։ Իրա երեխային մանկապարտեզում շապաթը գոնե 1 անգամ բաժանք անում են, երեխան մի քիչ ավելի դժվար է, էլի, ասենք այդ ամեն ինչը սովորում գոնե 1 անգամ շափատը լավ միամիսը մի անգամ վարժանքանում են ասենք երկրաշարժի դեմ, օթային տակնապի դեմ, դամ մտիկ դամ մարտի դեմ էլ եկեք ես չի ասեմ դարվում է թե չէ մարտի դեմ, մարտի նման բաներին կամ մասնակցում են, կամ էլ չեն մասնակցում։ Եվ իրենց շրջապատում տեսնում են նույն ձևով մասնակցում են, թե ոչ, որտեղ մեկեր տեսար կասեն գախնիկ հա բացում որտեւ 3 միլիոն մարդ որ դրա հաշվան attest նա, էտի գախնիկ չի կարող լինի, բայց մարտիկ ասում են գախնիկ։ Գյուղերի, Տավուշի մարզի գյուղերի հանձնումով մենք ինչ ռազմավարական բանվտանգային խնդիրների առաջ կկանգնենք։ Դե առաջինը կերկարի առաջնագիծը։ Որտեւ առաջնագիծը ոչ թե այդ ձևիա, որով հետո դա մեր պատմական հողերնա պատմական հողերա նաև այն ցիցկարեն ասում հետո կամած կամած մի քիչ ոլգար անուն AES-յան բերեցին ցիլքար դարավ ասած միած ջայրա բեկորակ աննած խազախի ճանապարհի վրա ասենք այդ բանից երկաբերի կոմից որ նաևս դայլեր պատմական քրի աճ app-ը ընդհանրապես վրաստանի սահմանից սկսած մինչև արաքսի եւ քրի խառնարանը դա պատմական մեր հայաստանն է բայց եթե վերցնենք սովետական ադրբեջանի եւ սովետական հայաստանի ադմինիստրատիվ ցահմանները տարածքները բաժանող այդ դեպքում ոսկեպարի եկեղեցու կողքից անմիջապես ստացվում է պարի, կողգից, անմի ժապես, ա, որ այն նեյտրալ տարածքը որ մեր ձորքերը չեն զբաղացնում բայց турքեն վախումա զբաղացնի որտեվ կխոծվի այդտեղից իրենց տարածքն ասկսում անցնում է գետի աջափը, գիրացի մոտ վերածվում ա, է ճանապարհի վրա նախկինում նստած Խերմլոգյուղը, հետո նորից վերադառնում է գետի մոտ գետի ափով գնում է միջև Բերքաբեր, Բերքաբերի մոտից բարձրանում է դեպի Օդունդաղ, Օդունդաղի մոտ ցած մի հատ տրապեցիա, երանկյունով պես մի հատ վիճանա, հողակտոր կա 700 կարծեմ հեկտար դա Հայաստանի սովետական հայաստանի տարածքն է ըղել, որը որ օկուպացված է դեռեվոս 90 թվականից։ Բայց այդ մասին ոչ ոք չի խոսում։ Ինչի խոսացողներ կան, այդ թվում նաև ես եմ խոսում, բայց իշխանության ներկայացուցիչներ։ Իշխանության ներկայացուցիչներն են խոսում դրա մասին։ Եթե մի անգամ չասած ինչ-որ հանդիպում ունեցա, դա նի ֆակտ, որ ասենք նախորդ զրույցի մեջ կամ հարց ու պատասխան պարլամենտում չի խոսացվել խոսացվում է։ Խնդիրը ո՞րն է հիմա կոնկրետ։ Որ մենք քծոցիպես բան են անում, ասես մատնուց են փրոսում, ասում են, որոշի որտեղ է այն բանը բամբակից գնդակը, իրականում բամբակից գնդակը ձերքի մեջ է։ Իսկ դուes 3-ից պետի որոշես, ինչի մասին ես խոսք։ Թուրքերը հասկանում են, որ այդ տարածքում իրենք բնակավայր ունեն որը որ մեր քրակային կամ փաստացի տնորինության տակ, քրակային դա նեյտրալ կ է, փաստացի ասենք հայրը ասում են վերին ոսկեպար, турքերը ասում են յուղարի աքսիպարա։ Այդի անկլավնա, իրանք գիտեմ որ Խերմլուից, Բաղանի սայրումից եւ հայրեն ներքին ոսկեպար, турքերը աշագի աքսիպարա։ Ա, այդ նեյտրալ քեկը ինքը չի կարող վերաբնակեսնի բայց յուղ, որը որ մենք ենք դատարկել arachnagogin կպած, ա تنس յուղ չկա մեր յուղերը բաղանի սայրումը լինելով անմիջապես սահմանին կպած մենք չենք դատարկել, ធូល չենք տվել որ թուրքը տեղից ասենք քշինես այնտեղ ռոժրոտ համը այնտեղ կոթի բերքաբերը այդ յուղերը բոլորը Նույնը կարելի է թվարկել մտեր լալի գյուղը իջևանի, પરાվակարը, շամշադինի, այգեպար, մոսես գյուղ բոլորը սահմանին անմիջապես կպած գյուղեր են, բայց մենք կարողացել ենք 90-ական թվականներին են այդ գյուղերը պաշտպանել եւ ցույց տալ, որ իրանք դատարկվում։ Հիմա турքը դե շահեկան վիճակում է հայտնվում, ասում է սկզբից եկեք բնակավայրերի փոխանակում անենք ու սկսենք թաոշի մարզից տաուշի մարզուն բնակավայր, որը իրանց ձեռնա չկա, իսկ մեջ ձեռը կամ կոնտրոլիտը մի ամբողջ բույրա, բուկետա։ 7-ը բնակավայրը այթե։ Սոֆլո, բարխուդարլո, ուրեմն խերմլո, բաղանիսայինում՝ յոխարի աքսիպարա, qoşaqi աքսիպարա։ 7-ը բնակավայր, չէ, 6, 6 ոնցոր։ Այرجի 7-ը 6 բնակավայրա հիմա չնգնենք կոնկրետացումների հետևից։ Մստացվում է որ ինքը կստանալ լիա դա, մենք ոչինչ բան չստանանք։ հա, Մենք ստանանք նոր անվտանգային մարտաժավերներ, որտեվ ճշնամու։ Բնականա այդ դյուղերը, հա, մեկը գզալ հաճի, որը ժողա բանա, ժողաս ջրամբարից ներքևա, βέρքաբերից մի քիչ ներքևը։ Այդ բոլոր բնակավայրերը մենք եթե տալիս ենք ը սահմանագիցը երկալում է եթե հանձնում ենք այն են տարածքները, որը որ մեր տնօրինության տակ է եւ ադմինիստրատիվ սովետական ադրբեջանի մասեր կազմում, որքան հիշում եմ մոտ 20 պոստ կարող ա մի քիչ ավել մենք հանելու ենք անելու է մոտավորապես կարող է մի քիչ ավել ու կարող 22 կամ մի քիչ ավել։ 20-ից ավել պոստ ենք անում։ Բայց սենց որ բանը նայում ես, ադմինիստրատիվ սահմանը։ Մենք կրկնակի պոստեր պետք է դնենք։ Մեր տարածքը երկար ուམ་ բաներն ա զիգզագներն ա շատանում։ Եվ այդ զիգզագներուն դու պետք է ամեն երանքյուն ու գագաթում ոստ ունենաս։ Եթե հիմա sense գծով ա գեթում, ու դու կարոմ ես մի հատ ոստ ունենաս, որ 1.5 կիլոմետր կամ 2 կիլոմետր աչուձախ ասենք հսկում ա։ Հիմա ես կտրվածքի դեպքում դու արդեն այս նույն տարածքում, չէ, մի քիչ զիգզագ առաջացածով դու ստիպված ես լինելու ասենք 2 կամ 3 ոստ տանես։ Այդ է մեր խնդրը ը անհավասար պայմաններ ախորը վերադարձնում ես ոչ մի բան չստանալով վերադարձնում ենք թե հանձնում ենք դա կոչվում է վերադարձնել եթե ադմինիստրատիվ սահմանները հաշվի առնենք իսկ կոնսորտը ալմատայի բանով ադմինիստրատիվ սահմանները դառնում են ոչ պետական հետնել չի վերադարձնում մեզ այն ադմինիստրատիվ տարածքները որը ելի պետական տարածքներ են դարձել որտեղ չկա բնակավայր շատ մս կծոցի նմանա էလေ կապիտուլացիա Չէ դա կապիտուլացիա մի քիչ ուրիշ բան է ահ կապիտուլացիվ անգամ կապիտուլացիա չի ասի կապիտուլացիվ էր նոեմբերի 9-ի զինադադարը բայց արցախը կոնկրետ կապիտուլացիա ծուրագրեց երբ որ դուրս եկան բնակչությունը եւ արցախի վերջին նախագահան անօրինական հրաման բան ստորագրեց լուսարման արցախի մասին այս դի կապիտուլացիա։ Փոքրիկապիտուլացիայի հотել անգամ չկա, դժվարանալուա մեր վիճակը, բայց եթե մենք կարողանանք ցույց տանք հակառակորդին, որ բնակչությունը դեմա, ցույց տանք նաև դա դեմա ակտիվ ձևով, ոչ թե ուղակի դեմ եմ ու վերջ տելեویزیոնի դեմ կամ ոնց որ Facebook-յան, ասենք, հասկայական բանակն անում դիվանի վրա ու ակտիվ ձևի դինից է դادرում։ Ակտիվ ձևով կարան խոչընդոտեն մեր ձորքերի հետ քաշմանա։ ու դա շատ ռեալ է։ Իտեփ Սերյան Օհանյանն էլ է այդ մասին ասել։ Ակտիվ ձևով տեղի բնակչությունը կարա գնա խոսքի պարկի շոշի վրա ու ձորքը չկարանա դուրս գա, ի՞նչ են անել։ Իսքն հնարավոր է որ ուղագիծը չի ընթարկվի հրամանին հետ կաշման, թե անհնար է։ Դա այդպես բանել լինի, որովհետև մանավանդ եթե ակտիվ դիմադրություն լինի բնակչության կողմից, զինորը մարտա վերջապես։ Եվ որ ինքը հասկանում հասկանալու է թե ինչի կարա այս ամեն ինչը বের ինքը անկանխատեսելի եթե վանքներ կարա այդ ամեն ինչը বেরի զորքերի մեջ։ Ես ինքնամեր սահմանային գյուղերի բնակիշներին խորտանք ոչ մի դերբքում չլքել չլ գյուղերը, պարկել ճանապարհներ ու բաշխեր։ Ես խորը չեմ տալի նոմ անբան։ Ես ասում եմ ակտիվ դիմադրություն, եթե اني բնակչությունը, իսկ դա ակտիվ դիմադրության ձևերից մեկն է։ Հիմա նայենք իշխանությունները, եթե ստիպված են հաճախ ասենք իրեն ավելի շատ ինֆորմացիա ունեն, քան մենք։ Իսկ կարելի է տրամաբանում ես այդ ինֆորմացիան չի փոխարինում, կարող է իրոք մենք ստիպված ենք կարող։ Իշխանությունները ինչ պիտի անեն։ Պիտի քեզոքացնեն ռիսկերը։ Հասարակությունից փախող։ Քեզոքացնեն ռիսկերը, նկատի ունեմ, եթե ոսկե բարձում բարձ հասկանալիա որ եկեղեցու անմիջապես կողքը Ոնչն apparatus-ը որ գնում ես, ցախից մնակեցված ոսկեպարնա, աչից հայկական եկեղեցինա, մի քանի ճմնակեցված հայկական տներով եւ ënկոմ բազմաթիվ, ասենք, турկական ճմնակեցված, ասենք, տներով։ Եթե թուրքը վերադառնալու է տեղեղեցու մոտից անմիջապես մի քանի 100 մետրով ոսկեպարի տները հայերով մնակեցված։ Դպրոցը կարողան բրիցելի տակ բռնել։ Հրազենով օրտի արտիլերիայով բանով, որ ընդդեղ եսիմ ինչ խոսակցությունների կարաբերի, այլ արտարական հրազենով։ Եվ հրազենով կրակելով, ասենք կամ վախացնելով, կամ կտուրին կրակելով, կամ հենց մարդկանց վրա կրակելով, թուրքը կարայինը ական բաների բերի, ասենք լուրջ հետևանքների բերի, այլ ասելու չի։ Դա ոսկե բարձին տեսնում է, հասկանում է, որ վերջապես 90 թիվն աերը, 91 թիվն աերը եւ 92 թիվն աերը։ Այդ ամենն ի՞նչ է, 92 թվականի քեսերից է, ասենք, սկսե շատ կվել։ Երբ որ մենք օդում դաղը վերցրեցինք, թուրքերի բոլոր ուշադրություն այդ թվում նաեւ օ, Արցախից երկու գումարտակ եկավ Ղազախի հեղած թուրքական ասքյարներին օգնության եւ օ, այդ ոնց որ ասած պատշումը կարողացանք Ազատագրենք յուղարի աքսիպարը, վերին ոսկեպարը։ Եվ հայա հիշումա այդ ողջին չեր կատարվում։ Իսկ այդ ողջ շատ ասենք ա, հետաքրքիր բաներ էր կատարվում։ Օրինակ համացածում ֆոտոյով ֆորֆորում ոնց են փռուն տղաներին, ասենք ոսկեպար նշանի կողքը փռուն գետնին ու բանա ձերբակալումը։ Դա եղել է կրակել են բնակշտության վրա, կրակել են անքան դպրոցի վրա։ Գյուղապետը ինձ ցույց կարքին լավ առումով տղամարդ կիներ, այլ ինձ ворցությունը մեջը այն որ շատ-շատ հայ տղամարդ կան, ասենք հսկայական քանակ կցանկանայի, որ իրանք այդ կնաч ворցություն ունենան, ինքը պինդ գյուղապետ էր, հա ու կարողանում էր նորմալ կառավարել իր տարածքը իր բնակիչներին բնակիչներին Բնակի. հա ու այնտեղ ճեղավ պանիչսկի եսիմ ինչ բաներ որ մարդիկ აուսարսափի մեջ փախնան իսկ ցուցահեր կառավարում գազմեց ասենք ինքնապաշտպանության ճոկատ որը չեր ռեկովարում ճոկատը վերջերս ինքը հասկանում էր որ զինվորականները պետք է ռեկովարեն սաշիկներ մախսոդյան այսոր վասաշիկի ը հորի իղբարը ը ղեկավարներից մեկն էր։ Ուրեմն Անտարի Փեշեին եւ Թուրքերի հենց դիրքերի դիմաց պոստեր դրվեցին։ Պոստերից մեկը մերն էր։ Հատուկ նշանակության խմբի եւ ՀՆԽ-ի Յենթա Ջոկա Դիլիջանի Ջոկատի պոստեր, որը Կիրանցի եւ վոսկեպարի արangkում էր գտնվում եւ անմիջապես քրակիտակ եւ դիտարկման մշտա դիտարկման տակ паում էր այն տարածքները, որը որ գետից աջապ պիտի, ասենք, հիմա ըստ վարչապետի ներկայացված plանի հանձնoven հակառակորդին։ Ու այդ ամենի ի՞նչը ակտիվ մասնակցуна ունեցել է ինքնապաշտպանության զարգացման process-ին համ ոսկեպարի գյուղապետը, համ իրանցի գյուղապետ ձիածվան։ Այսինքն՝ տվյալ իրավիճակում հանձմանը կարող են խանգարել միայն տեղի բնակիչները։ Տեղի բնակիչները կարող են նույնիսկ խանգարեն, եթե շատ արագ ասենք ստեղծվի պաշտոնական համակարգը, որը որ դու ընդդեմ հանձնում ես խոսքերն ադմի 22-ից անգամ 25 պոստ։ Իմա 35 կամ 40 պիտի անես։ Շատ արագ այդ ինժեներական աշխատանքները անում ես։ Համրաշինական աշխատանքները անում ես։ Ինժեներական աշխատանքը դա միայն պոստերը չի, այդտեղ նաև ճանապարներ, կոմունիկացիաներ, փոխրիկ պահեստներ որ մանը օրը մշերժանցիկ ճանապարներ, որ համ զորքան բնակչությունը հակառակորդի աշկից հերու կարողանա տեղաճարժվել։ Այդ ամենին չէ, եթե հիմա պետությունը սկսի անել պետական ռեկավարող մարմինները, ուժային կառույցները, տրանսպորտի նախարարությունը եւ այլն ավտոճանապարաշինական, չգիտեմ ով այդ ղեկավարում։ Հա։ Բացի դրանից, verchapes սկսեն հասկանալ տարակամ, բան, որ ես հոգնել եմ կրկնել ռոկատ ճանապարհ հակառակորդի աշկից եւ արտիլերայից հեռու իջևանից դեպի Ալավերդի այտել որտեսնեն անում են ասում եմ լավ մեր թողերքը ամուր են դիրքեր գնա գալիս են շատ ավելի լավն են քան նախորդ դիրքերը որ իրանք թողել են ստեղից ու ուղակի հնարավոր չի մեերց բրդել հանել բոլոր միապտել ասենք մի երկու հատ վիվիչկա սնայպերը բերեն ծույցտան որ ասենք ազատազենը քրակագետ, բանա քրակա դաշտ ունի սարկած վերին ոսկեբարի կողքերը միater տանուն ընդ է տան ծույցտան որ ասեն այս նայպերները ի տնուի ոնց են քրակում հլստեն այ 700 800 մետր հեռավորության վրա ծտի փետուրը ասենք խոզում են Իտեփ Վիլեն Կապշելյանը ԿՓՓԴ-ի կոմիտեի համակարգը իր Facebook-յան աճում հայտարություններ դրել այն մասին, նշել էր. Ձեր կազմակերպությունը ազատ է զանգահարել, կազմակերպությունները առաջարկել էր իր հետ համդիպել, քննարկել։ Տղյակ եք այդ հայտարությունը։ Նախորդ թեման ավելի կարևոր է, որ մենք վերջակետերը դնենք, հետո անցնենք մանկապարտեզ։ Ուրեմն, բանը, Եթե այս սնայպերներն են ցույց տաս, որ ի՞նչ մակարդակի սնայպերներ են ու ասես Ժորջան է սնայպերները, աստեղ հերթապահելու են։ Ու ցանկացած թուրք, որը կուզենա ձեր ուղության վրա ուղակի նշան բռնի, անմիջապես նշանառության տակա հայտնվելու է այս մեջ սնայպերների լազերային ինստիտուտի սարկերը վերես DNS-ս կրոգում ցույց տաս, որ դու իրանց համար անում ես։ Ոչ թե ասում ես, հանձնենք, հետո լավ կլինի։ Դեմս մոտ կարծես թե միայն այդ խոսքերի վրա հիմնված լավատեսություն է, պարոն։ Չէ, չի կարելի է դա։ Դա էլպես չի կարելի, ժողովուրդը չի հավատալու։ Դիմելու է ակտիվ գործողությունների ու չի ծածարվում նաև, ասենք, շատ ավելի važ հետévénքներ լինի նաև Երևանում, նաև Բաղրամյան փողոցի վրա։ Այսինքն Մեղրին պայթելույ է Երևանում Վազգեն Սարգսյանի հայտնի խոսքերը։ Չի ծածարվում։ Պիտի մի քիչ հերապես լինեն, իսկ ամենաամենավատ բանը ինձ հետ ինչ կարա տեղի ունենա հիմա դա ռազմական բախումներ հայերի մեջ դա կանխատեսել եք համ այսինքն հնարավոր է քամա կարազարանա ցանկացած մանից կարազարկանա զարգանան նոման բան իսկ քաղաքացիական պատերազմից vad բան չկա ու մենք ունենք դրադառը փորձը երկու հարեւան վրաստանը տապալեց գամցախուրդիային կործրեց աբխազիան եւ բանը ասեթիա այս որոշակյոր են էթնիկ տարբերություն կար այդ խմբերի միջև Մենք մենակ մոնոգամ ենք։ Դեն իրենք իրենց այլ ազգ են համարում, մեզ մոտ այդ խնդիրը չկա պատմաբար։ Ո՞վ է այլազկ համարում կամ սախուրձային վրացական գվարդիան, որը իրադեմ աշխատում է։ Ինչ կապ ունի դա, դա վրացական հող էր համարվում։ Համարվում է, ասենք թեզ ու եւ թիֆլիզում քանի կայուներ չեն կարում դա համարող ասացիները եւ աբխազները իրականացնեին իրենց երազանքները։ Հենց դրա մասին ախոսքը որ քաղաքացիական պատերազմը বেরումա դրան երբ որ վրացիները ասենք հիմա ռուսների եւ ուկրաինացիների պես սկսեցին եղբայրասպան պատերազմ անել ռուստավելի պրոսպեկտում պուշկեկա բերինսով մինիշենքին մի երկու հատ դղկացրեցին միանգամից ոսեստյան եւ աբխազյան ասենք իրաց հարցերը լուծեցին միանգամից եւ սուրետ գուսեինովա դամյուս մեր ասենք ոչ բարով խերով հարեւանա օր ու իր զորքը շարժեց դեպի բան, բաքու 200 հոկի իր բանակային կորպուսի, որը ինքը ղեկավարներ, շարժեց դեպի բաքու։ Միանգամից մենք սկսեցինք, ասենք, հաջողություններ ունենալ արդեն արցախի շուրջ շրջաններ ազատագրելով։ Հասկանում եք։ ասինքն դուք նման սցենար էդ հուսեյնը օրինակով։ Չէ կարելի։ Երբ որ թուրքը հաստատ ավելի լավ ա պատրաստ, կամ են վախտվա, ասենք, կամավորական ջոկատները հայաստանի շատ ավելի լավ մարզված, շատ ավելի լավ զինված, շատ ավելի լավ, ասենք, ոչ զորամասային, ասենք հարաբերությունները մարտի դաշտում մշակած զորախաղերը տարեկան 40-ից ավել։ Ուրեմն այդ ամեն ինչը հաշվի առնելով նախապատրաստված ամեն զարգացման ու մեր մոտ հանգարց մենք բաժանում ենք 2 կամ Բերութի նման 4, 5, 6 մասի եւ սկսենք իրար վրա քրակել։ Ինչտեղի կունենա։ Փոխանման պատկերացնել։ Ես էլ ես դրա համար, ասենք, ատելով ատոմը այն մարդկանց, ովքեր որ հրահրում են զենքով հարց լույսել Հայաստանում։ Կապչունի դա ինչ հարցը։ ունեցվածքային քաղաքական զենքով հարց հայաստանում լույцоղը հաշվի առնելով մենք ինչքան ասենք մոնոլիտ ը պետության բնակչությունենք, սաղս մեկից մյուսին ազգատան են կամ խնամի սանի կամ քավոր պեսա, ի դեպի ինչ, կարա ցանկացած կրակոց վերածվի քաղաքացիական պատերազմի։ Հիշենք, verչապես արտաշատի սամոյի եւ միշիկի, ասենք, կը ծան միշիկի իրար հետ հակնելը։ Անդ համերը ունեցվածք չբաժանած երկու ազդեցիկ տղա արտաշատո վերում էին հայ հայա քաղաքացիական պատերազմ։ Դուք նկատի ունեք ոստիկանական զորքերում շորթի բախտ կարողա վերել։ Ես նկատի ունեմ, որ կարա տարբեր շահեր, զենքով սկսեն իրար հետ հարսלוցել օկտոբերով առիթից, չի կարելի նման բաներ թողնել։ Չի կարելի ոչ մի այն ժողովրդին նկատի ունեմ, այլ նաև պետության ղեկավարությանը։ Ինչքան ղեկավարությունն էլ կարող է ժողթի դեմ դուրս գալ կրակով, պարոն։ Ինքս սպասարում։ Որը շփանեմ ասում։ Եթե ինքը չի անում այն քայլերը, որը որ ես մի քիչ առաջ թվարկեցի, ժողովուրդը ստիպված ալինելու ակտիվ պաշտպանության դիմի զորքերի դեմ պայքարելով ակտիվ քաղաք, բայց ակտիվ քայլերի դիմի։ Եվ այդ ակտիվ քայլերը, որ ասենք, սկսեն խոչընդոտել զորքերի դուրս բերմանը, մենք կարող ենք հաշվարկել ռիսկերը ու համոզված ենք, որ դա չի տարածվի Հայաստանով մեկ։ Կարծում եմ հաշվի առնելով որ ուղղային կենտրոններ ընդհանրապես Հայաստանում չկան 50 չունեն իսկ աշնոնյա պոակները հիմնականում խաորսանի կամ ասենք կուսակցական բանովա նշանակվում ոչ մի դեպքում հաշվի չի առնում այդ մարդկանց պրոֆեսիոնալ ունակությունները համոզված եմ որ այդ ռիսկերը ուղակի ի վիճակի չեն հաշվարկել ոչ թե չեն ցանկանալ, չեն կարողանա հաշվարկել այդ ուղղային կենտրոնները, որոնք որ պետությունից աշխատավարձ են ստանում մեր հարկերից։ Պան Վարդանով կուզենայի նորից պատերազմին անդրադառնանք, դիպլոմատ։ Իսկ դանդրադառնանք նաեւ, ասենք, այն բանը, որից ես ասի ավելեն Գապրելյանի հայտարարությանը։ Ես փոխան հայտարարություններ գրել 4 հոկու կանչելով մենք մարտի մտավոր տարբեր գազագերություններ ներկայացնող մտավոր մենամարտի երկանչել, որը որ բավականին անարթ հարեր իհարկե, որովհետեւ մենք 4-ով 1-ի դեմ, հո մեք տիպիկ հայկական փողոցային շակալներից չենք, մենք բավականին խաղակերտ մարտիկ ենք։ Եվ 4-ով 1-ին դնենք ծածենք բոքսի տանձիկիպես մի քիչ անարթար կլինի։ Դրա համար բացի դրանից ինքը չմտածված հราวեր էր արել, որովհետև այդ 4 կազմակերպություններն էլ մտնում են ռազմամարզական եւ ռազմահայրնասիրական ասոցիացիայի մեջ։ Պաստորը ինքը հราวիրել էր ասոցիացիային։ Նմատակողներ։ Իսկ ասո դե որpիսի մեզ քել քել բացադրի ու հասկացնի որ ասենք համապարփակ պաշտպանությունը դա ինչի՞նչ որ մենք պատկերացնում ենք, այն ինչ որ Շվեյցարիայա, Իրաքանաստան, Շվեդիա, Ֆինլանդիա, Սինգապուր, Իսրայել։ Միջազգային հաջողված փորձերը իրենց հետաքրքրիչ չեն։ Իրենց պատկերացածները, որ ավելի ճիշտ է, այդ մտաավոր պայքարում մենք 4-ով ուղակի, ասենք, իրան գներին, բայց ասոցիացիան առաջարկեց, քանի որ Հայաստանում նախ խոսալու ժամանակ չկա այդ կամ պրոստե լալալա անել այդ մանկապարտեզից հեռանալա պետք, գործնական կարիերա պետք է անել, իսկ գործնական քանի որ պետության մեջ ամեն ինչը որոշումա վարչապետը վարչապետի եթա պետք է բանակցել նման թեմաներով։ ու միգուցեն եւ պատկամյալը էնեշորինք առաջարկում են։ Այնուամենայնիվ Կոզնայ պատերազմին հանդրադառնալ Նիկոլ Փաշինյանը նույնիսկ այն չոր փակ հանդիպման ժամանակ էլ է ասել, որ եթե չհանձնենք միգուցե շաբաթվա վերջում պատերազմ սկսվեց որոշ խաղական շուրջանակների, հա կուլիսներում խոսում են այն մասին, որ ապրիլին է պատերազմի սպասումին դեպի ԱՄՆ-ն է հետախուզությունը այդ մասին հարցը հայտարել է, որ Հավանականությունը շատ մեծ է, որ Ադրբեջանը Հայաստանի դեմ պատերազմ սկսի։ ՀԱՊԿ-ն է այդ մասին հայտարություն անում։ Վարդանը Ովանը դա այդ մասին խոսում, հա, հետո։ Այդ Ձեր ամենահավանականը։ 4-5 օրից որ վարչապետը Հայաստանի ասելա, ես կուրսիչ եմ։ Ինքը գովը ինֆորմացիա ա ունի, բայց տրամաբան շատ լուրեր են բտքում։ Ինքը փակ ինֆորմացիա մի գուցե ունի, բայց դրամաբանորեն, որ հաշվում ես, թուրքերը մի քանի սցենար ունեն, որը որ առաջնահորդվելու է։ Մեկը Հայաստանի ոչնչացումն է։ Մյուսը Իրանին ապատերազմական իրավիճակի մեջ, այս ապատերազմի մեջ ներքաշելն է, ասենք, Իսրայելի եւ Ամերիկայի հրամանով։ եւ միաթել պրեստիժի հարցը։ Այս յերը kids։ Ոչ, ոչ։ Բաքվի խանը, խան ի՞նչ բանա, դա նշանակում է T1 վորց, ու իրա վորցությունը ինքը մշտապես պիտի ապացուցի։ Հա, ուրեմն մշտապես ապացուցելու համար լայնածավալ գործողություններ, այնց քիսա լայնածավալ։ Դա Սևանի ապ դուրս գալնա, որովհետև թե, թե իր հայրն է ասել, թե ինքնն է ասել, նա նշանակում է Գեգարքոնիկ, Գեգարքոնիկի նկատի mám հավակնությունները հիշեք բասար գեչարա դա ավարտեն ինչ չի սեվանագյոքչայա եւ այլն ու եթե սեվան Երևանի մասին ասումա իerevan բայց դա մի քիչ ավելի հեռու նախագծերն է ու Երևանը գոնե իսկ հերադիտակով չի դիտարկվում թուրքերի ռազմական գործիչների կողմից ապա Սեվանալիճը եւ Բարթենիսը դիտարկում են ան միջապես, պոստավիկների, այսպես ասած, ազկերների կողմից, վերջերս ասում ու իրաց հրամանատարական կազմ ավելի հզոր օպտիկայով։ Դա պրեստիժի գործողությունն է, որը որ ես կարծում եմ, Ալիևը, ասենք, լայնացավալ պրեստիժի գործողություններ անելու դեպքում, դա ղեգարկոնիկն է։ Փոքրացավալ դա սենդվիչով կարա լինի, որտեվ ասես, այթ թվում նաև թահոշի մարզը это կարող լինի փոքրացավ, բայց փոքր փոքր կտորներ, հա, որ ցանուցի սենդվիչի կաականը։ Կամ ավելի բարակ սալյամի варіանտով, sense, lorry փոջուրիկ է, լես sense։ Իսկ ցանկ հիմա բանին, Իրանին ներքաշելու խնդիրը։ Իրանին ներքաշել պատերազմի մեջ մեր միջոցով, դա շատ հեշտ է, եթե Իրանը Չինաստանի պես սովետի ժամանակ, դրաまあ Չինական նավերը գալիս է, բանա, ամերիկյան նավերի կողքը ֆռումեին ասում էին, սա չինական ծոված, այստեղ չի կարելի լինել։ Վերջի չի, բանա, անգամ են, ձեզ զուշացնում։ Վերջի անգամ ուտես մի քանի 100 անգամ ասել են։ Դրա համար անեկդոտ էր դառել, ասում էին վերջի չի չինական նախազուշացումը։ Այդ Նույնը Իրանն է։ Ինչի՞ է մեր վերջին քինական, որովհետև ուշ չունի, որ հարցակվի, բայց միևնույն ժամանակ պետք է ինչ-որ բան ասի կամ անի։ Իսկ երբ է գործ հասցել անելուն։ Նույնը Իրանն է։ Այնքա այդ վերջին կարմիր գծեր եսիմինչ, բան, այ որտեղ ինքը չի կարա, ասենք սուղակի խոսանով բըրցնի, դա իր զինվորների եւ մնակチュցյան տեսադաշտում մարտերն է, երբ որ հարցակվեն մեղրի։ Մեկել Կովսականի կողմից անմիջապես դեպի Ղափան, եթե ինքը տեսնելու է։ Եվ ինչ կայለ՞ն։ Եվ այտեղ չձեռնարկի գործնական ոչ մի բան, բացառվում է, չի կարա լինի։ Բայց նաև չի uzum որպես ագրեսոր ճանաչվել, որպես ագրեսոր չի կարա ինքը ճանաչվի Հայաստան արևմուտքը գողակի։ Կապչունի, մենք կարանք հราว իրենք այդ ջ հարցը։ Ինքը չի կարա մտնի Հայաստան, Հայաստանի պաշտպանելու, որովհետև ը ինքը իսլամական հանրապետությունա եւ իսլամական պետք եւ քրիստոնեային աջակցող նեղելով մուսուլմանական կեղծ մուսուլմանական որտեւ այսօրվա Բաքվի խանը շատ սեկուլյար պետք բանա էլի ղեկավարը եթե հիշենք ինչքան է ինքը նեղել շիա բաներին հավատացիալներին երևի կը բաժվի որ ավելի շատ քան հայերի հա կարճ ասած բայց այդ նարատիվը պիտի ինքը պահի ինքը ստիպված ապարել։ Եկ արտillery-ով կարա վանանի ազդի, անոթաչուներով կարա ազդի, ազդի որն ախպի։ Իսկ դա կարող է փոխել պատերազմի ելքը մեր համար։ Այդ ներգրավվածությունը բավականաչափ կլինի։ Իհարկե։ Բայց եթե ասենք խոսկի երկու դիվիզիա էս պահին կովսականի եւ մեղրի դիմացնեն, ոնց որթե մի դիվիզիա լաղչвани դիմաց էլ 3 դիվիզիան եթե իր արցիլերյան սկսի աշխատել մենակ դիվիզիայի արցիլերյան եմ ասում ANNOTԱՉՈՒՄ եմ իհեմ ասում երկրի հերահար արցիլերյան կամ հերահար թրջող անոթաճու սարքերը բնական է ասենք դա շատ լուրջ օկոտ կտամես ռազմական բախումների ժամանակ բայց մինչև պարսիկ զինվորը չմտնի չմ հայաստանի տարած կամ նախճեվանի կամ կովսականի դա ներքաշել չի։ Թուրքը այդ առաջի քայլով ուրիշ քայլեր էլ ունի անելու, որպիսի պարսկական, իրանական զորքերը նաև արաքсан են։ Դա բազմաթիվ քայլեր են։ Ամենահավանականն ու դարձերը։ Փոք արցելի ռիսկի ասենք, բան։ Պտասխան Իրանի տարածք։ Պտասխան Իրանի տարածքի վրա։ Իրանի տարածքի վրա ասենք կրակոսները ወերեղը մանավատ որ դժվեց ցիմորական տեխնիկա մարթի կամ բնակչությունը մի հատ 2000-ը ասենք իրանց զոսկպայի, բայց հետո ստիպվա ցալինելու, որովհետեւ էլի պետության պրեստիժը շատ կարևոր է։ Պետության ղեկավարությամբ պրեստիժը իր տարածքում ինքը ստիպվա ցալինելու, ասենքա, նաև զորքը։ Այդտեղ ղավ արդեն իրանին ներքաշում։ Մյուս հայաստանի վերացման ծրագիրը դա կարտեզի վրա նաևս པարզ երևում է որ ջերմուկից մինչև գորիսի այդ վերին ամեն ու փոքր իշխանասարերը հասած նաեւ լայն ճակատով ասենք վայքովսյոնիկով բան անելա։ ճղել դուրս գալ նախիչեւան։ Իզորուիա ինքը այդ ամեն ինչը ան եթե չդիմադրնք իհարկե բան վերջին դեպջ ժերմուկ վերջին անգամ երբ որ աիցել էլ էլ չգիտեմ դիրքեր գնացել է կային դեղ թե ոչ տեղյակ եք ինչա կատարվում արդյոք հայկական կողմ ամրաշինական աշխատանքներ կատարում է դիրքեր ամրացնելու հավանական հա ռազմական ագրեսիային դիմակայելու համար հա համ դիրքերա համ երկրորդ գծում ինժեներական աշխատանքներ արվում են վերջին անգամ ելել եմ հոկտեմբերի վերջ որովհետեւ այն գումարտակը որը որ ոման եւ իր պարտներները ասենք նախապատրաստեցին, մարզեցին, նաեւ առաջնորդեցինք այդ ռեզերվային գումարտակը հենց ջերմուկի դիրքերում։ Եվ ջերմուկի դիրքը բացի նրանից, որ գերազանց գլխավոր շտաբի կարծիքով գերազանց բան են ցույց տվել, ռեզուլտատ են ցույց տվել ուսումնական փորի ը ավարտ ավարտող, ասենք Զորаխաղի ժամանակ, նաև ասենք Անթերի երտապայությունն առել այդ ռեզերվային գումարտակը, այդ ժամանակ એમ եղել դիրքերը, իմ երազած դիրքերը չեն, բայց աշխատանքներ արվում են, ճանապարհները վերջապես գрунտային,overlineլավված այն մակարդակի, որ կարելի ասել, եթե թուրքերին նույնիսկ զիջում են, բայց իրենց լայնությունով, ու, ասենք, թաքտոսներով, բաներով կոպա ովեն մինիմումից ավել իրենց ֆունկցիոնալը ցնել։ Կարճ ասած աշխատանքներ կատարվում ա, նաև մնականա հասարակական գազագերություններ օգնում են զինված ուժերին այդ հարցում, այդ թվում նաև ոմը։ Պարոն Վարդանով, շնորհակալ եմ հետաքրքրիծրեցի համար։ Ձեզ էլ շնորհակալ։ Հիշեցնեմ այսօրվա մեր հյուրներ ոմայի ղեկավար ովա Վարդանով, ես Հայկ Ալոյանն եմ, դուք դիտում եք Հարապարակ TV-ին հաջողություն։